Ազգային ժողովի Քարորյան մայիս 1-յան տոնակատարություններով ընդհատվեց եւ աշխատանքի օրը խորհրդարանականները երաբլուրում են ծառատունկի։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանն ասաց, ներկաբացակա չեն անելու, կամավորության սկզբունքով են հավաքվել։ Ծառատունկի եկել էին միայն հանրապետականներն ու Արծվիկ Մինասյանը Հոյդայից։ Պատգամավորները ծառեր էլիտ ընկել են սեփական եւ հանրային այգիներում։ Մղջյան գյուղում ապրում եմ, այնտեղ այգի տնկել ենք, բայց 1 ամիս առաջ ենք տնկել, բազմաթիվ ծիրաններ եմ տնկել, նաև Եղևնի։ Քանակային առումով չեմ կարող ասել, բայց մի 20 ծառ ես տնկել եմ մեր այգում։ Առաջի ծառերը այստեղ տնկել ենք, նաև մենք Աշոտ Նավասարդյանի գլխավորությամբ, որովհետև Սովետաշենի դեպքերի ժամանակ եւ ռուսական բանակներ կանգնած առաջի զոհերի ուղարկավորությունը կատարեցինք այստեղ եւ այդ օրվանից ծնվեց Երաբլուր է։ Դավիթ Հարությունյանը որդու հետ է եկել Երաբլուր։ Ասում է, աշխատանքը թույլ չի տալիս ընտանիքի ու հատկապես տղայի հետ շատ ժամանակ անցկացնել։ Ինքն էլ ամեն կերպ փորձում է շփումների պակասը լրացնել։ Միշտ պետք է փորձես գտնել եղանակներ, որպեսզի նվազեցնես հնարավոր վտանգները եւ կորուստներ այդ սակավաթիվ շփման։ Ծառատունկին մասնակցող միակ ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանը տնկած ծառերի թիվը չի մտաբերում, բայց հիշում է իր տնկած այն ծիրանենին, որի շիվերը երեխա ժամանակ գտել էր ֆուտբոլի դաշտում խաղալիս։ Երկու հատ ծիրանի ծառ էր ընկած այդտեղ։ Փոքր շիվեր։ Վերցեցի տարա տուն, դրեցի։ Անցան տարիներ, դրանցից մեկը դարձավ հսկա մի ծիրանի ծառ եւ միջև այսօր էլ մեր գյուղում կա, մեր տանը կա։ Պատգամավորները զբաղված են ծառատունկով, իսկ մամուլում դարձյալ շրջանառվում են վերահսկիչ պալատի ստուգումների արդյունքները։ Դրանց համաձայն քաղաքապետարանը Երաբլուրի Անտարբուրակում Իսակովի Պողոտայի հարողլանջում պիտի կանաչ տարածքներ ստեղծեր։ Պայմանագրով նախատեսված եւ ընդունման ակտով սահմանված աշխատանքները կատարվել են, բայց նշված տարածքում որևէ ծառ չկա։ Չեղած ծառերի մասով բացահայտվել է 10 միլիոն դրամի չարաշահում։ Հովիկ Աբրահամյանն այս մասին իմացել է մամուլից ու կասկածում է, ճիշտ է թե սխալ։ Ինչ պետք է յուրացում լինի։ Կամ էլ այս ընտրությունների թե ժամին տես բան հայտարել է, իմ կարծիքով պրովոկացիա է։ Գալուստ Ցահակյանն ասում է, այս դեպքում չարաշահումը պետք է տարբերակել ոչ նպատակային ծախսերից, անհրաժեշտ է հաշվի առնել, երբ է գործարքը կատարվել եւ ինչ միջոցներ են օգտագործվել։ Կարելի է ամեն ինչը շատ էժան անել անվորակ, կարելի է ավելի թանկ անել նորից անվորակ, բայց խնդիրը նրանում է, որ պիտի մեր բոլոր կառույցները, ոչ միայն թաղապետարանները, այլ պիտի կարողանան գումարները ճիշտ օգտագործել։ Իսկ Երաբլուրի այս հատվածն այսու հետ կոչվելու է երիտասարդ խորհրդարանականների այգի։ Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։